Հաղորդեր, երկու բանախոսներին էլ ուղում եմ հարցս։ Երկրի առաջին դեմքի կողմից հաճախ լսում ենք շնաբարո դուրս պրծուկներ, կփռեմ ասֆալտին, կծեփեմ պատին, իսկ որոշ падգամավորներ արժեիմ քայլխմբակությամբ ընդդում են, որ այս ամենը նստեղության ապելության խոսք չի պարունակում։ Ինչ կասեք այս մասին, այս ամենը նպաստում է հասարակության մեջ սերմանում է ապելություն իսկապես, թե ոչ։ Դե համենայնդեպս դա խոսում է շատ դեստրուկտիվ էմոցիաների մասին եւ խոսում է այն բանի մասին, որ ոչ մի մակարդակի վրա գտնվող պետական այրիր հարիր չէ այդպիսի բարերով տարգործել, մանավանդ ինչքան բարձր այդքան ավելի, դրա մասին է խոսում։ Եվ գիտեք ստեղ ինչն է ամենահետաքրքիրը, ով որտես բարեր օգտագործում, գործածում է, նա պետք է առաջ հերթին մտածի, որ իրան նկատմամբ հարգանքի շեմը իջնում է։ Չէ, որովհետև մենք ուզում ենք տեսնել մարդկանց, ովքեր որ մեզ ղեկավարում են, կատարելությանը գնացող, բայց մենք դա եթե որ չենք տեսնում, հարգանքը սկսում է պակասել։ Բայց շատերը հակառակ ասում են, դա կարելի է ոչ համարել ապրել։ Դե հիմա ես ուրեմն այդ շատերին չեմ վերաբերվում։ Պարոն Մարտիրոսյան, դուք ինչ կասեք, ասֆալտի փռը։ Ես էլի գալիս եմ, որ ես այսպես չեմ պատկերացնում քաղաքական պայքարը։ Ապելության խոսք ասա թե ոչ, կարծում եմ ինչ-որ սահմանային վիճակում եմ գտնվում, բայց sense-ը պոզիտիվը չի ավելացնում։